Կայլերագրող Յանա Մարտիրոսյանը դպրոցականներին շատ հետաքրքրող հարցն է բարձրացնում. Արդյոք վերջին զանգի միջոցառումներ կլինեն, կկայանան մասամբ։ Գիտեք, այս պահին մենք քննարկում ենք մի քանի հավանական սցենարներ, թե ինչպես կշարունակենք իրականացնել ուսումնական գործընթացը և դրա հետ կապված մնացած բոլոր քայլերը։ Իհարկե, լավատեսական մեր մոտեցումը այն է, որ մենք կկարողանանք ուրեմն ունենալ որոշակի գործընթաց, բայց պատրաստ ենք նաև մյուս բոլոր տարբերակներին։ Կարծում եմ, որ առաջիկայում արդեն հստակ կլինի, բայց այստեղ ուզում եմ բոլորին ուղղակի հիշեցնել, որ վերջին տարիներին էլ նախարարության քաղաքականությունն էր, որ վերջին զանգը առավելապես ոչ թե արտաքին ճոխությունն է կամ որևէ այսպես ավելի ցուցադրական բաներն են, այլ են մեր հոգեվիճակն է, ուրախությունն է և այն իմաստավորումն է, որ կարծում եմ մենք այս օրերին շատ ավելի մեծ չափով ու խորությամբ ենք անում և կարծում եմ բոլորիս համար այս տարի վերջին զանգը կունենա բոլորովին այլ նշանակություն։